Շուշիի ստորոտում է Քարին տակը, 90-ականների սկզբին առաջիններից մեկը հենց այս գյուղը հայտնվեց հարվածի տակ։ Բերձորի ենթաշրջանի հայաթափումից հետո սա փաստորեն այդ տարածքում միակ հայկական սեպն էր։ Գյուղը Շուշիից մշտական կրակի տակ էր պահվում։ 1991 թվականի վերջերին դպրոցում դասերը դադարեցվեցին։ Գյուղում համեմատաբար անվտանգ հնարավոր էր շրջել միայն գիշերը, բայց այս դեպքում էլ անվտանգություն ասվածը խիստ հարաբերական էր։ Benak vedran yaşata sal, gülen stravdu adı sal, düşekat vedran ırnavla çat. Այդ օրերին գյուղում միապահով անկյուն չկար, բայց Քարինտակից ոչ ոք դուրս չեկավ։ Հակառակը ժամանակին տարբեր բնակավայրերում հաստատված Քարինտակցիներից շատերը հայրենի եզրկ վերադարձան, գյուղում բոլորն էլ զինվոր էին դարձել։ Ավտոմատնեցի կրնեն, պոստում կանանեկել են լան, դա մեր եշկերը ու հինչ տոսալանք էին ենք ասում։ Բոլորն էլ գիտեին, որ կորուսները անխուսափելի են, և այսօր գյուղում ունեցած 45 զոհերի մեջ յուրաքանչյուրը նաև իր անձնական կորուսն է սկում։ 26-ին աղջիկը սարել, 94 թիվի հունվարի 8-ին էլ տղա սաճեցա, 92 թիվի հունվարի 8-ին էլ ախպերը սաճեցա, 6 խոխանթուղակը մակին։ Ամենաշատ զոհերը 1992 թվականի հունվարի 26-ին են ունեցել, նաև ջոկատի հրամանատար Վաղաշակ Արուշանյանն է ընկել, այդ օրը հակառակորդը Շուշիից լայնամասշտաբ հարձակման էր անցել։ Հարձակողները ըստ մենի ուրեմն իլալա երկու կաննավոր գումարտակ ունեցան զրահատեխնիկա, ահագին արտիլերիա։ Դա սկզբում էր, իսկ հարձակումից 12 ժամ անց հարևան գյուղերի ջոկատների օգնությամբ թշնամին ետեր շպրտվել, թողնելով 130 զոհ։ Այդ օրը Քարինտակը 12 զոհ տվեց, օգնության եկած գյուղերի ջոկատները 9։ Իրենց մահկանացուն կնքեցին նաև Հայաստանի տարբեր շրջաններից Քարինտակը պաշտպանելու եկած կամավորներից 3-ը, տարածքը ազերիները արյունոտ ձոր կոչեցին, և դրանից հետո այդպես էլ գյուղը գրավելու լուրջ փորձ չձեռնարկեցին։ Այդ օրը արդեն իրանք համոզվել են, որ իրոք անհնար է նալ այս գյուղը գրավել, այս գյուղը մտնել։ 21 տարի անց գյուղում ավերված տուն չես գտնի, պատերազմից հետո էլ իր հողին կարճած է մնում Քարինտակցին, հերոսների գործը շարունակել է պետք։ Համայքը այսօր ինքնապաշտպանական ջոկատի զոհված ղեկավարի որդին է գլխավորում, տարիների հետ ավելանում են ձեռքբերումները։ Պետական ծրագրի շրջանակներում 1 բազմազավակ ընտանիքի համար գնվել է առանձնատուն, 1 բազմազավակ ընտանիքի համար կառուցվում է եւս 1 առանձնատուն։ Վերանորոգել ենք հանդիսությունների սրահը մեր գյուղի Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի ուրեմն աջակցությամբ։ Ամենամեծ ձեռքբերումը, սակայն, այստեղ հերթափոխի առկայությունն են համարում։ Միայն վերջին 2 տարում գյուղում 25 ծնունդ են ունեցել, իսկ դպրոցի աշակերտների թիվը արդեն հասնում է նախապատերազմյան ցուցանիշներին։ Նորեր Հովսեփյան, Հովիկ Առաքելյան, օր։